Ուրեմն դրանց կատապիլները նայի, աթապիտա դիտերակը բնաշնում։ Զանգեցին բնապապաներին, բնապապաները եկան, նկարեցին, մի խոսքով թողեցին գնացին։ Մենք այդ մեքենան ինչ որ պետք էր, արեցին, պատրաստ թողեցին գնացին մեր գործը։ Անցավ մի ամիս, նորից բարձրացավ, սա ես աշխատում եմ։ Տնամ այդ մի մեքենան սերում կանգնած ոչ ոքով, ոչ հարցում եմ, դեր, ես մեքենան ինչի՞ շատ։ Ասում են միջև ես դիտերնակի ձագերը մեջից չես, հա։ Մեքենան չի շարժվելու տեղից։ Եվ այսօր մենք ուզում ենք նման կազմակերպությանը դեմ խոսել։ Լրիվ լուրջ եմ ասում, եթե դա կարող են փաստերով, նկարներով ապացուցել, եթե մի բառ ասացի մեծ սուրբ բան գտնել, պատասխանատվություն կրեմ իմ ամեն ինչը, եթե մի բառ, ես դա կարող ապացուցել, ես նկարներով, ես զայգանության, կա բնապահպանների մոտ պահպանված այդ ամեն ինչը։ Նույն կերպ եղավ, չգիտեմ ով էր նախագծի ճանապարհը, 50 մետր լայնությամբ ճանապարհ, որ այդ կատապիլները հանգիստ ջարդի շկայան տեղափոխել այդ հունտը։ Դրանց անգլիացի բնապահպանների մեծը, անգլիացի եկավ, կանգնած ես նայած կողքերը, մեկ էլ բոլորի կանգնացրավ, անունը չեմ, չգիտեմ, կանգնեցրեց բոլորին, ես ինչ եք անում, բայց պարը անում է ճանապարհի մեջ։ Ինձ կարծիքով ինչ որ գրանցված ծառ էր։ Երկու օր ոչ մեկը չաշխատան միջև նոր ճանապարհի պրոյեկտին դերեցին այդ ծառ մնաց իրատեղը հիմա այդ տեղում։ Ես այդքան իմ աչքով եմ տեսել։ Այսքան որ շատ հիմնարկներ եմ տեսել, ոչ մի տեղ, ոչ մի նման վերաբերվում չեմ տեսել։ Բնության հանդեպ, մարդու հանդեպ, կենդանական աշխարհի, բուսական աշխարհի հանդեպ ես նման վերաբերվում ոչ մի տեղ չեմ տեսել։ Այսքան ես կարող ասեմ, եթե կարող ենք, եթե ես ինքս համոզված եմ, որ ես ամեն ինչը սարքած եմ, ու սարքած եմ, որպեսզի չհասնեմ ես մակարդակի մնացած անկերը։ Ես դրանում համոզված եմ, ես անձամբ եմ տեսել, ես անձամբ եմ տեսել, սնունդ փոխանցում տվյալ մարդկանց, ես մի երկու անգամ անձամբ տեսել եմ, եւ դրա համար էլի ժամը, դրա համար ես համոզված եմ, որ ես ամեն ինչը սարքած եմ։ Եվ եթե պետք է մեր պետությունը պետություն դառնա, եւ եթե պետք է մեր պետությունը զարգանա, ուրեմն մենք պետք է չճուղավորվենք, միայն ասենք, ու պետք է ունենանք զբոսաշրջություն ու գործունեություն, չի լինի դրանով, պետք է ամեն ինչ զարգացնել համատեղ։ Հանքարդյունաբերության տեսակարարքը շիրը պետք է այսքան ամեն ինչը լինի, այս դա նշանակում է ինչ ճյուղերը պետք ավաճացնել, որպեսզի հանքարդյունաբերության եւ գյուղատնտեսության տեսակարարքը շիրը նվազի։